հանկարծական բանկը կառավարությունը հաշվետվություն է տալիս, ոնց որ ամեն երկրի կառավարությունը։ Այս 3 օրվա մեջ տպավորությունն է, որ մենք Շվեցարիա ենք, Լյուքսեմբուրգ ենք, որովհետև երբ որ երկրի մի մասը օկուպացված է, երբ որ Արցախի հարցը նման զգայուն վիճակում է, երբ որ Շտամին ամեն օրը նույն հաշվետվության օրը սպառնում է Հայաստանի վրա էլ Ադրբեջանի դրոշ ծածանել, բնականաբար ամեն նորմալ խելամիտ կառավարություն կբերեր խորհրդարան այդ վիճակում պաշտպանության նախարար, արտաքին գործերի նախարար, բայց կատարվել է մեծ խաղ, ձեր ասած քանի տոկոսը սեկտա եւ այլն, կատարվել է մի բան, բերել է կրթության նախարար, տարածքային կառավարման նախարար եւ առողջապահության, ու թվերա այսքան ճամփա խնածախումուցի 450 ասեն, բայց ստացին այդտեղ 290 000 դրամ իրոք հնածախում ստացող ուսուցիչ կա, բայց պարզապես այն պատճառը, որտեղ այդ շատ ուսուցիչ չկա, բայց բան չի նշանակում, որտեղ հնածախից մի քանի 100 մետրի վրա թուրքը նստած է, Շտամին նստած է, ամեն օրը սպառնալի կա, բայց հասկանում ես հետևողական այդ գիծը, որ տանում են տոկոսներ ինֆակտի դեպքում, սրտի կապվածի դեպքում, անվճար բան, մարդկանց ծնուցում են սոցիալական հարցերով, մարդկանց ծնուցում են այդ կեղ թեզերով, երբ որ հասկանում ես ինչքան է գունեղ, ասեն ասֆալտ են կանում, բայց դրա հետ մեկտեղ չեն ասում, որ քարվաճառի ասֆալտով ճանապարհը տվել են Թուրքին, դրան երբ որ ասում են այդ տեսեք Սյունիքում ասֆալտ են կանում, չեն ասում Գորիս կապանը տվել են Թուրքին, դրաման ստիպած այստեղ են ասֆալտ անում, հասարակությունն է էլեկտրականացված, միանշանակ էլեկտրականացված հասարակության մեջ, ամեն ռոպե ամեն քայլափոխի քաղաքացիների հետ շփող որպես մարդ եմ ասում, իրոք անհավատալի եւ հեղինակության անկում կա եւ էլեկտրականացված դիճակ կա, բայց կուզեմ մի կարևոր դրվագ ասեմ, փողոցում ամեն քայլափոխի մարդ մոտենում, ասում է սրան երբեք լարելու, ոչ թե ասում է սրան երբեք լարելու, այլ սրան երբեք լարելու, այսինքն պատասխանը միշտ երբ որ առաջին դեմքով խոսես, հաստատ կլարեք, եւ ցավոք սրտ այդ փորձառությունը կա, նույն էլեկտրականացվածությունը ավել պակաս անցած տարի գարնանը կա, մեռյալ վիճակ է, մեռյալ վիճակ, մարդ չեր հավատում, որ որևէ վարկյան ինչ որ կայք լինի, մարդ փողոց դուրս կգա, մեկ անակնկալ հանրավակը մեկ է բերեց, որ անհավատալի էներգիա կա հասարակության մեջ, եւ նույնը հիմա է, իրականում գիտեք շատ դժվար էր այս կառավարության, այս հաշվետվությանը գնալ, շատ հաճախ մեղադրել են ընդդիմության, այ չէ գնում հարց ու պատասխանին, գնացեք հարց ու պատասխանին, մի պա գնում էինք ասում էին ինչի էք գնում, չէին գնում ասում էին ինչու չեք գնում, բայց գիտեք շատ դժվար է մարդկային ուրեն, լուրջ եմ ասում, այսինքն մեկը ես շատ որ հարց տալու լրագրողական գոնե փորձառությունս շատ ավելի ինձ լավ վիճակի է դնում, քան մեր պատգամավորը շատ գործընկերներին, բայց ահա որ նայում եմ մարդ աշկերտ մեջ խաբում է, նայեք ես մի դրվագ ասեմ ու բան չանեմ, Ագնեսա Խաբոյան մի քանի ամիս առաջ բան հարցեց, դուսը ես ո՞տես բան չեմ ասել, դուս եմ եկել, վիդեոն միացրել եմ, բերել եմ ասում եմ ասել ես, վիդեոն միացրել եմ, նայում աշկերտ, ի հա ասում է, ժողովուրդը տեսել է, բայց իդ քվյարկել է, դրա համար երոս ստիպած է ջիգուլու օրինակն է, կրուցե, որտեղ ճիշտ խոսք վերանում չկա, լուրջ եմ ասում չկա, բայց պետք է մի բան ասենք, հայրենիքի մասին մտածող, Արցախի մասին մտածող, պատերազմի զոհերի համար սիրտը ցավեցնող մեր հասարակության մեջ տեսակարար կշիռը որքան է, ամենադժվար հարցն է, որ իրականությանը նայելու հարց ունենք, ցավոք սրտի այդպես է, դեսեք լաչինի միջազգի փակ լինելու ժամանակ մի սոցիոլոգիական հարցում հրապարակվեց, մարդկանց ասում են ով է մեղավոր լաչինի միջազգի փակ լինելու համար, 10%-ը մեղադրում է իշխանությանը, 30%-ը ընդդիմությանը, դա լուրջ հասարակական վերլուծության հարց է, բայց ասում եմ, որ նորից եմ ասում, որպես ամեն օր, ոչ թե Երևանում մենակ, ամեն օր որևէ բնակավայրում եղող մարդ, հասարակությունը էլեկտրականացված է, կայծապետ որ պայթի, եւ ասեմ առաջինը, առաջինը հենց իշխանությունն է գիտակցում,
առաջին այդ իշխանությունն է վախել։ Պարոն Շահնազանը հոկտեմբերի 19-ի հետ կապված դրվագը հիշեցրել, որ ելի խափում է այդ հարցում։ Մինչև հիմա 100 անգամ Իշխանը Սաղաթելյան պարոն Շահնազանն ասում են, ի վերջո կառավարության շենքում էլ հաստատ ձայնագրված է հրապարակի ձայնագրությունը, որ Երևան ովա ճիշտ ասում։ Այսօր էլ է փորձանում։ Այս ամենից ունակի նման երեք չառաջ օրը կանգնածը ժողովուրդ։ Հա, այսօ եկեք մի հատ դստեք, ասում ես չեմ մեղադրում ոչ մեկին, որ երկու տարի ասում են Ռոբերտ Քոչարյանի ժամանակ Արցախը դուրս թողնվեց բանակցային պրոցեսից, որ ելի սուտ էր ասում։ Ենուն ասեց, ես եմ, համարեք, ես եմ դուրս թողել, բայց եկեք նստենք իրար հետ խոսենք, բայց հասկանում ես, որ եթե մի պա հավատա երկրի մասին մտածող իբրև մարդ, հավատա որ իր հետ երկու բառ խոսալով տարած իրար մի քիչ ճիշտ ուղու վրա բերես, ասես լավ, անուն հայրենիքի Նարա Զորաբյանը քննադատի չի, քննադատի կարևոր չի, կարևորը հանուն հայրենիքի հետ եմ երկու բառ խոսա մարդու, բայց գիտես որ մի կարևոր բան անում, ոնց որ հոկտեմբեր 19-ի ինքը խոսում էր ընդդիմության հետ, որ հետո բոլոր ժամանակները, որ մեղադրեն դու չգնացիր այդ օրը համաձայնության, ինքը պրստի այդ օրը ընդդիմության ներկայացուցիչները ինձ ասեցին, ոս դու ազատ գրված տարածները հետ ես տալիս, ես էլ լսեցի իրաց ու չհամաձայնվեցի այդ համաձայնությանը, որ առաջարկում են։ Նույնն է, նեսպես հետ դրան հետ է, չի ազդելու վրա, ինքը համոզված է, իր ցնորական 29,800 քառակուսի կիլոմետրի վրա համոզված է, որ հետո, ասի իրանց հետ եմ խոսել, դրա համար համաձայնվել եմ հլը վտանգավոր էլ նոր զիջումների գնալու դեպքում, կայտա լինելու, և վստահ եմ, որ քիչ ժամանակ է դրա պետք, ունենք շատ ճիշտ են մեզ քննադատում, որ ավելի պետք է ակտիվ լինեք փողոցում, բայց գիտեք նաև տառապանքը փորձ ունի, փողոց այսինքն սեփական ինքնահանգստացման կամ ինքնաբավարարման համար, այ տեսեք ես ցույց եմ արեցի, չէ, որովհետև իրականում արդյունքն է կարևոր, իրականում նպատակին հասնելն է կարևոր, միջանց Երևանից պատտվում է Նիկոլ Փաշինյանի Սահակաշվիլու հետ կապած օդվածը, լրագրող Գառնիկ Զաքարյան, Երկիր մեդիայի լրագրողն է, ինքնապեղ է, բայց մի կարևոր բան ասեմ ձեզ, այսինքն դա արդեն որպես նախկին լրագրող, իր կայքում այդ օրով չկա, փնտրեք, ժամկետները նոր կայքում փոխվել է, բայց հետաքրքիր մի բան կա, տակի ստորագրությունը Նիկոլ Փաշինյան, չկա, հանել է, 30 տարի եղել է ընդդիմության իշխանության պայքար, 30 տարի ընդդիմությունը ասել է իշխանությունը թող հրաժարական տա, 30 տարի իշխանությունը իր աթոռը պահել է, նաև բիրտուշ կիրառելով և այլն և այլն, բայց 30 տարվա մեջ առաջին անգամ է, որ ընդդիմությունը եղել է դեպքեր են եղել, որ շատ բազմամարդ է եղել, բայց առաջին անգամ է, որ սեփական ժողովուրդը իշխանության դեմ պայքարում է դառնալով ընդդիմություն, ոչ թե քաղաքական ուժերն են, ոչ թե քաղաքական անհատներ, այլ իրականում այսօր ընդդիմությունը սեփական ժողովուրդն է, որ տարբեր ժամանակներ տարբեր վերաբերմունք են ունեցել երկրի ղեկավարների նկատմամբ, չի եղել, Հայրա Զորաբյանը երկար տարիներ խորհրդարանում ա եղել, Տիկի Զորաբյան, եղել ա որևէ ղեկավար գա խորհրդարան դահլիճում 4 ախրանիկ, 3 թե 4 ախրանիկ, 3-ը երևում ա որ ախրանիկ է, չգիտեմ թաքնված քանիս է, դահլիճում նստած, մետաղավորսիչը նման բան չի եղել, բանա ռազմական դրությունը, այն օրը ոստիկաններին ասում մեղկեք, տղեկից մեկը ստատուս էր գրել, ուղղակի դիմադրության շարժման անդամ, ասել երեկեք ինքնաբուխ հավաքանենք ԱԺ-ի դիմադ, 15 րոպե հետո 4 ավտոբուս ոստիկանը բերելցրել, այդ ձևի էլեկտրականացրած, այդ ձևի վախեցած իշխանություն, որին ընդդիմությունը ամբողջ սեփական ժողովուրդն է, չի եղել, այն արդ, որ ամեն որոշները կամ ամեն մեկը բերում է սեփական պատճառաբանությունը այդ ընդդիմության գործնական պայքարին չմասնակցելու համար, բայց հոգեբանորեն այսպիսի ընդդիմություն իշխանության նկատմամբ
որևէ իշխանություն Հայաստանում չի ունեցել, որտեղ պարզ մի բանի պատճառով է, աթոռի պատճառով չի, այս ամբողջ հակամարտությունը, մարդը տեսնում է, որ կորում է սեփական հայրենիքը, որ կորում է սեփական հայրենիքը։